իմ խոզանոցից, ողջույն խոզանոց։ Ալկոհետ են։ Այսօր դուք տեսնելու եք հրաշք վլոգ, մենք վերադարձել ենք սա թվով երկրորդ վլոգն է, և քանի որ ամանոր են, տոներ են, գուշակում եք, թե ինչ պետք է նայել պարտադիր։ Արագարագրում ենք մեկնաբանություն, ալ ասա ինչ դինայել ամանորին։ Ոչ, Հարի Փոթեր չի կարելի այդ հրաշքը չնայել, ու մի հատ նորություն եմ ասում, գիտեմ որ ձեր համար նորություն չի, իմ քրոջ երեխեքը չտեսեն։ Ու նաև այն իմաստով, որ իրենք երբեք միջևեր չեն տեսել Հարի Փոթեր։ Արա ոնց կարա մարդ այդ հրաշքը չնայի միջևեր կամ տեսած չլինի։ Դրա համար ես հիմա գնում եմ ու կինոթատրոնում վայելեմ։ Մենք ասեք, բայց մի վարկյան կինոթատրոնից ցույց են տալիս Հարի Փոթերը, ասեմ, իհարկե ոչ, բայց ո՞մ է պետք քրոջս նոր վերանորոգած բնականը, եթե ինչի կարող պարզապես վերածվել կինոթատրոնի։ Թե ոնց, մի քանի կախարդանքով էսա կտեսնեք, իսկ միջև դուք բաժանորդագրվեք, սա մեզ արգելի կոճակը գրեք շնորհակալական խոսքեր ու սիրեք միմյանց, որտեղ պետք է սիրեք միմյանց։ Այսքանը, ծլը գնացինք։ Նստած եմ, մեկ է քուրս վրա զանգում է մամային, ասում է մամ Հայկոն եկել է, ես ասում եմ հան վրա ստեղ հասցրեցին, ասում դե հա վատնորությունը շուտ է տեղ հասնում։ Այսօր ինչ օրա բան ես գիտես։ Հա։ Մամայի ու պապայի երկրորդ հավի օրն է։ Մամայի ու պապայի երկրորդ օրն է։ Այսօրը պապատ քանդվեց։ Ոչ, սխալ գծի վրա ես։ Ոյ, ծնողներ դեն սխալ գծի վրա են երկու անգամ։ Սխալա։ Յուտո։ Յուտո։ Սա մենք դեռ մեկ փեսուս մեջ կա։ Վաո։ Ինչ ես կամ հենվի դրան լուսով։ Ան հենվի։ Ուրալ տենա։ Ահա ջարդի։ Մեզա միաց է Դոնալդ Դակը։ Կուակ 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 կուակ։ Ման բարի։ Նույն ձեր։ Մեր կուակ կուակ կուակ։ Ամեն սկզես ինչ որա։ Ամերի խիր ասում մամայի ու պապայի։ Մեր չի ասում դու իրա։ Ապրես մամ ջան, եթե դու ես օրը ժամանակին բազա դես փոքր։ Ոչ մնացի որ ձեզ վերեմ։ Ապրես շատ, դե հետ տար։ Մամայի մոտը։ Որս այն կամ հապոքը քեզ է փնտրում են ֆոնտան։ Այո, գրեք մեկնաբանությունը, եթե պատրաստ եք։ Սիրող քույր թե պարզապես վախեցած աշխատակից։ Երկրորդ տարբերակ ասելի խի ես տակ սարք եւ իքի ծառը ջրի տեղ թողիր եւ սեփական արցունքներով պետք է սառածնես քույրս։ Ահա էլ կդառնա պրոստը։ Օպրես մտածում ես իմ մասին։ Իսկ մի օր փչում ես։ Շան հոտով ալնելու։ Դու նորմալ սառածր աղջի։ Նա տան տարբեր հայացքով էլ նայի թո սառի։ Ահա։ Բայց ի՞նչ անեմ։ Ինչո՞ւ պրեմիչի կանի։ Գուենից կտիր վրաս։ Ոնց գործ կա, մամ, ես խայտարակ ես անում թղուտ։ Կա, լիքը գործ կա, մամ, բայց միս ինչի շնորիվա։ Ու միտես գողաց։ Ինքան փող չունենք, պապային բթովա գիրակրի։ Ես ավջրի տեղ բացեցի, կապեցի։ Ինչ է։ Այս սոտ կնիա գոնե գործ թերասնեմ։ Այստեղ է մեր սպիտակարչը։ Ադրիշնես։ Ոյ, ոյ։ Ահա։ Մորքուր քոր ռեակցիան։ Չես։ Այո, դիմավորեք Samsung Neo QLED 4K։ Ոյ։ Մորքուրին այո։ Ինչը։ Կուզեի ռամ քիսույթ փոխարեն ունենայի Իրանից։ Ոչ տոպակա։ Դեսի կոպրիչոսկի ֆուտբոլի պրիչոսկայա։ Ահա։ Իմն էլ հետը։ Պրոստի տարբերություն, ծերերը բոլորին բաց հա, ասենց բաց հոտա կամ հուսիկներով հա ու ծերերը բաց հա։ Պրոստը տարբերությունը ասես պետք է երկու գիծ լինի։ Ասի թա երկու գիծ անեմ, արշուտն ասես շատ չի, ասի չէ կարամ երեք էլ անեմ, խտիր չի։ Ապրես մոքս։ Իմ մոտ կարմի գիծ ասես, կարամ թռնեմ ինձանից են եկած։ Հոպ, հոպ, հոպ։ Ոնց կարողացրի դախ։ Գլինձ է սովորածրա։ Նայ, դու պետքա քեզն թերու գցես, ոչ թե հենց քո մոտ։ Ինչքան թափով ես գցում, այդքան ավելի արագ է պտտվում։ Հիմա ցույց եմ տալի, թե ինչպես ես դախը չեմ կարողանում պտտեմ հրաշքը։ Չկարծա։ Օրելե, մոլե, մոռա չի ոքը մոլե։ Դուսե ցարա։ Տորի չի փրցնում։ Ահա։ Ես պատտում եմ
հրաշքս։ Ապրես հրաշքս։ Որը խփում չի լինում, ապրիր փորձում։ Հրաշքը։ Տարայա պապիտկա։ Ահա տեսակ, խնդրեմ։ Հոլուհի, հայուհի։ Բրավո։ Մեր TikTok-ի պարտիր, ես էլ։ Ես չգիտեմ TikTok-ի բարերը։ Հիմա քեզ փորձում եմ TikTok-ը բարել։ Դավայ, մոգ։ Բաղո եմ։ Ճիշտ ամիսը սա նա շուտ է, բայց նախընտրում եմ բաղո եմ։ Այ։ Այ որ ասես, այ հետո սենց ենք անելու։ Աշոտ, աշոտ։ Սխոտում ավես։ Մաման ուրիշ պարավ եմ ադրե տեղում։ Բաբա, հու, ես էլ TikTok մորքուր։ Մորքուր դեն ստուդիո։ Հիմա ես ես որասնում ինչպես ընդհամենը մի քայլով ամբողջտունը վերածել կինոթատրոնի։ Samsung Neo QLED 4K. Վերջին դասի ավելի տափակ քան հումորները, ընդամենը 26 մմ։ Ավելի նուրբ ու զգայուն քան հարազատ մայրը, ավելի հստակ ու բարձր քան ջղայնացած հայրը եւ ավելի կայուն քան մշտապես նստած տատիկ։ Հիմա կարծենք բա տատին ուրա, կասեմ, կայունա, ունը նստած է։ Հիմա մի քանի առավելությունների մասին։ Quantum Matrix տեխնոլոգիա։ Կարծենք ինչա, կասեմ ձեռք բերեք, որ իմանաք, իսկ եթե ավելի լուրջ, տալիս է առավել պարզ պատկեր, շնորհիվ առավել հստակ լուսավորության, ինչպես մութ, այնպես էլ շատ լուսավորված պատկերներում, ու այդ ամենը 4K որակով։ Հիմա կմտածեք, բայց հետ տեսանքի սկզբանե 4K նկարած չի։ Այդ ոնց, կասեմ, ինքնինքանից խելացի է, ունի Neo Quantum 4K processor նյուրոնային, որը արհեստական բանականության միջոցով տեսանքի որակը բարձրացնում է մինչև 4K։ Հաջորդ առավելությունը ձայն, ավելի հնչեղ քան Լյուչիանո Պավարոտին եւ ավելի խոր է քան Ավետ Բարսեղյանի փիլիսոփայական մտքերը։ Այն ունի Dolby Atmos տեխնոլոգիա, որը տալիս է ընկղմվող, խորություն տվող, քեզ իրավիճակի մեջ տեղափոխող ձայն, ասես քեզ վերցնում է տեղափոխման կատարվածի մեջ, շնորհիվ էկրանի ամբողջ հատվածում տեղակայված վիրտուալ եւ ֆիզիկական բարձրախոսների։ Էլ ինչա պետք է արժանիք լինելու համար, ճիշտ է, այրանից։ Հա, իմիջայլոց ինքը կարողանում է ճանաչել, թե հստակ որտեղ է գտնվում օբյեկտը, որպեսզի ձայնը կողմից ձեզ փոխանցի խոսողը ու իր ուղղությամբ շարժվի, ոնց դուք իրեն հավասար գնաք ու վայելեք այդ ամբողջ ձայնի кайֆը։ Էկո առավելություն՝ արևային էներգիայով լիցքավորվող վահանակ, ինչը թույլ է տալիս ձեզ հրաժարվելու ավանդական մարտկոցներից, իբրեթե մենք արագ հրաժարվենք։ Դա ձեզ տոպրակը մեծ է։ Երեխեք կարողա գաք ազատ տեղ կա։ Հա, մեկ էլ, վահանակը լիցքավորվում է անգամ ձեր տան Wi-Fi-ից։ Samsung Neo QLED 4K հեռուստացույցը այնքան խելացի է, որ ես որոշել եմ ծույց երեխային տան մոտը պարապելու։ Ինքը կարողանում է տարբերել թե օրվային ժամագիշերա, ցերեկա ու էկրանի պայծառությունը կարգավորել ըստ ժամերի։ Հիմա կադրի հակառակ կողմը։ Այո, այ փնթի, պիտի նորմալ հավաքեի։ Այ այ տենց այս արդի բուն։ Այո, այս պիտի տոնական դրամատրություն երեխաներու։ Ճակես վերջապես գոնե մի օր փայլում ես։ Ես ու գիշերը փայլում։ Ահա, կա գրած գիշերը հակոպը։ Ուզուտներ այդ պայթասնելու փոխել, ես ու բանով կզբաղվի։ Ապրես։ Մոր քուրս առաջարկում ես հավաքածը, այսինքն ճպցնենք պատերին, որ տենեն քուրս էլ որտե սարդի բուն ունի։ Ճակես տունը սարդ է, սպանում է։ Ապրես։ Ասում ես, եկել էր որ ամենամսվա վերջ Հայաստանը։ Չի աշխատում ուրիշ բան փորձի։ Հարցում դրամը դա չի ասում։ Ուն ունի, ավտոյի գնով տելևիզորն ունի, ավտոն ու ի՞նչ ես ուզում։ Հա, ես պատահ։ Ո՜հ, հրաշքս, մեր բարակ գեղեցկուիններ, փիրոնորը, պուպուշու։ Ապրես կյանքս։
Խնդրեմ, արևս միշտ քո նվերը։ Քո ամենաքիչ նվերը լինի սա։ Էս ի՞նչ է։ Ինչ չի փոխում։ Ներքիրանի։ Հա, ներքիրանը դու ել ես։ Իսկ հիմա սկսում է տարածաշրջանի ամենազարգացած, ամենաշշմեցուցիչ կինոթատրոնում, դեմ չէ չէ որ տունդ վերածել են կինոթատրոնի, ապրես, սկսում ենք ֆիլմ նայել, գուշակում եք ինչ ֆիլմ, արի աղջի, ուրես, մերի, ինչ ենք նայել, Հարի Պոտեր, այդ ասել եք քեզ արդեն, ուրախ ես, հա, ապրես, բարձրացուց, Spasibo ni uves. Ametsik. Ishavotik. Chek patron. Gnas. Vale, zelechen. Vale, zes, vale, zes. Chunjam ya. Gna ayn haskatsin istir. Vale, zes. Vale, zes. Zes. Du kenek Spasibo ni uves. Ayo. Ets vochinch. Nstek baskatun. Ametsik. Որտեղ ցանկանում եք ընդեղը։ Ես բերանանց եմ, պարտեր չի։ Որտեղ ցանկանում եք ընդեղը։ Ազատ տեղը։ Ձեզ դու գնացեք համբեք ննջասենյակ։ Սպասեք ես կգամ։ Այդ ջան։ Դու կարայք չգայիք։ Մկրչյաններ և Ալագյոզյան, դուք պատրաստ եք սկսելու։ Երեք, երկու, մեկ, կինոթատրոն, գնաց! Գժվեց ձենի համար! Ալես ու մամա ինանման, ու մամա ինանման։ Այի, կեզ, դեմ ձեզ։ Սկուչի էր դա, ասվեց ինի է։ Եթե կուրս դեր ստանար։ Կյանքս շատ լավ ես խաղում։ Որը։ Ագնոցը։ Իմ ամենասիրած մասն է։ Կյանքս իդեալական ես խաղում։ Ես երազում եմ, որ մեր էջի նամակներն այս են շատ լինեն, կյանքս չհասնես, բռնես, դու էլ։ Հիմա նայում ենք, բայց մի հատ բան ահավոր պետքիր, որ ես քաշել էի կինոն տենց ոչ շատ բարձր որակով, բայց ինքս ինձ կոնկրետ պատկերը խզարում է։ Այն որ կինոթատրոնը միշտ մեկը կլինում է, որ ուշացած գալիս է պանարիկը կողխում է աշկըտ, մորքուրն է։ Բայց ինչ է ամանիկ ուշացած ես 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 բալես մարդիկ ամոթիվ պատն եմ մտնում։ Եթե ես նկարվեր Հայաստանում, հիմա ես սախ լինելու էր Grand Candy։ Ընտրիր տեղական, ընտրիր հայկականը, գարի։ Այբուշ, դան ունդար։ Ու մնյա տակիք շեստ։ Է, ունշիս։ Ադե դում ուշտան բոյդի ստաբ ու ծոլի դի։ Կստատի, էտ կար ոստաս։ Ոյ հենց հիմա, հենց հիմա, հենց հիմա, ոյ վերիք։ Ես է կասեմ ինչ հատակը շիշը բել ես, արա։ Որ քիչ խմես, մարդը տես տպելու էլի։ Մարդը սոյլ է։ Գրիֆինդոր։ Գրիֆինդոր։ Ուրախացի։ Մերի անկեղ վեզով ուզնեմ դու մեծանաս, Հերմիոնայի պես խելացի լինես։ Խելոցի, սոպրս։ Ձենը նենց խզարածը։ Աշխանի գելը
Sens konkret zgum e zene vorte itsa gali kakhardan ki sens ura e itum sens michovat helnuma. Mart sens mets tun unenar vaile, du mets che ira sepakana voste vartsov aprel. Mama sens chatasner utelikner. Հասկացա։ Գոհես լուս կինոթատրոնից։ Անջատի, անջատի լույսը։ Ձերի շավոտնուկն է։ Բալես, գիտես է սպարտիվնյով ոնց որով լնես։ Այն որ ամուսնանալուց հետո գնում են բան ծաղկաձոր։ Բան է։ Այդ անցնեց քյարթս։ Մենք կարծիք ասա։ Շատ լավն է։ Իշտ։ Մարի քարի ասաց, որ այս ամենը սարքան է։ Մարի փոթը դիտածը։ Դա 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 Այդ իրանց չատն է, ճում ես նամակներն են իրանց։ Ինչ լուս։ Պատասխան էլ։ Սինտաս չպատասխան էս բույ։ Այո, չի գուտեմ հումոր էտ, չկարացա կոնտրֆրան։ Այա, ինչ լավ է։ Ապրես, թխի։ Ոխ չրպեց։ Նայք, ես գիտեք երբա, այն որ քուրս այս ինձ խնդրում աշխատավարձը բարձրացնեմ ու չի լնում։ Վերխ, վերխ, հա։ Բայց ում փողերից է տալի մերը։ Իրոք, ման, ուտում եք փողերս։ Ամեն ամիս բարձրացնում ա։ Ինչքան։ Բարձրացնում, սենց ա տալի, սենց ես բարձրացնում։ Ապրես մամաս այդպես։ Բալես քո ամենասիրած խաղացողը ով է քվիդիչում։ Մեսին թե Ռոնալդոն։ Ռոնալդո սիր։ Բաո։ Ով է։ Գրիֆին։ Գրիֆինալ։ Հա, գրիֆինալ։ Նոր չայ է Բալես, գրիֆինալ նոր չայ է։ Հարի Փոթերը դարձավ իմ ամենասիրելի կինոներից մեկը։ Օպրես ճաշակովս, բա մյուսը որն է։ Կյանքի կարուսելը։ Չէ, Խնդալունը։ Խնդալունը իմ համար բանն է։ Աջին դողը։ Հասկացա։ Քրիստիանան անունը, որ քեզ ցույց է տալիս։ Բալես, ինչ ես անում։ Ուզում ես հոդից քնեմ չնայեմ։ Հա, լավ, Բալես, հա, Բալես։ Всё. Չէ, չէ, բալես, բալես, բալես։ Աչի, աչի կարելի՞ է դեր քանչին է։ Կամանց խփի։ Ահ։ Եղելոք։ Այսի մամատա լողանալուց հետո։ Այսի մամատա երկու բաժակ խմելուց հետո։ Հիմա։ Հիմա։ Լուս, դավայ, միա ցույց տու։ Բալես, ես է մամատա երեք բաժակից հետո։ Մամատ այսեն ձեզ ա ունեց է բալես։ Վերանցին եկեցում ուստում։ Դե դուշվիք չում։ Բալես, եթե դու այսեն խալատ ունենայիր, ուր կգնայիր։ Ես դու բայ։ Որ Սամուել էտ մեջ չտենայինք ես։ Տոմսի փող չծաղս է։ Հա, բայ, ինչ հատը պետք ա, բախելաթը պտի ունենաս, Դուր կետ հերկյան կսե դրանով։ Ես ինձիլի վիզայանք պահեի հեռուստացույցը։ Ես ուրախ կպահեի տակից, որ մարդիկ չկարողան այն թոթի։ Ու թողեին մեզ։ Ես պճացելա թող մնաստը։ Ապրես։ Կպելա սեղանի։ Ինչ հարտախպել, դուր կետ հայրետ խալը սալը խալան։ Իմ ժելոց այդ վիզա չէ, դի պրոստը բանա։ Ծածկոց է։ Գիտես որ կգնան ինքը։ Իսկ դու գնային ու ծածուկ ես են տալի։ Չէ, հա, գնան ես երբ երշիկի գործերը, քան երշիկը կգնա։
Ինքն է կգնա շոկոլադների գործը։ Չի կարա պատկերացնեմ ոնց եմ հուզվում։ Ուզում շատ լավն է։ Мужество и выдающуюся храбрость я присуждаю Гриффиндору 60 очков. А сам дуэлес вызвать? А вызвать-то если... Տեսակ եկել լավ հուզված, ես 27 տարեկան եկայես շու ամեն անգամ ամեն սերիան նայելուց։ Պրծավ ինձոր մանկություն ինչ-որ հատված վեկալ են ու ասեն պոկվեց էդ։ Են խոսքով, փիլիսոփայական մասը թողնում ենք, դու գրեք թե Հարի Պոտրի մեկնաբանությունում որ սերիան եք ամենաշատը սիրում։ Mom, pap, կարծիք ֆիլմի մասին։ Ինչ սովորեցիր, պապ, օրինակ։ Բայց ես նայել եմ, որ ինչ սովորեմ։ Ապրես, կեսից գնացիր, ամոթ։ Նվածքներին ամեն ինչ։ Օպրես, պապ, օպրես, օպրես։ Կարծիք ֆիլմի մասին։ Էր գվարիցա очень бомбно։ Бомбно, так говорится на русском, да, Нарек? Միշտ ամենաշատը դուր է տեկե։ Ինձ ավելի դուր է Հարի Պոտերը։ Ահա։ Ես այն ջադիկը։ Այո, Հագրիդը։ Իսկ շախմատի պատուրը չեկավ, դու որպես պրոֆեսիոնալ շախմատիստ։ Լավ էին խաղում, հա գնահատում ես այդ պահը։ Մեր հիմա դու ինչ հավանեցիր։ Ես հավանեցի հերոսներին։ Ահա։ Շատ գեղեցիկ էր սարքած, շատ ինձ վախենալու։ Ահա։ Ու ես սովորեցի, որ պետք է լինեն ընկերաս։ Ես շատ ուրի եկամ հատկապես Samsung-ն են QLED-ով նայել այս ֆիլմը։ Neo QLED։ Ապրես 4K։ Օպրա, մոլադեց։ Ինձ շատ դուր եկավ։ Կխնդրեմ մնաս դումերը, դումերը մի քիչ է մնա, մի քիչ է մնա։ Ուի, for you rotation, ու համ եթեր լինի, ես վերեն մեր այ նորս եք Բոլես, սես, սես մերնա։ Գոնե պուլտը թողեք։ Գոնե պուլտը թողեք։ Լուսարես պուլտը պայ։ Ես միշտ որ ինչ որ խանութում անցնում եմ այսպես հերոստացույցների կողքից ու անդադ ինչ որ պատկերներ այսպես առ վառ գույներով դրած, մի հալավ էս ինչա որ Արա բայց որ բերում ես տուն ու սկսում ես նայել քո սիրած, չգիտեմ, հաղորդումները, կինոները, չեմ, YouTube-ես մտնում եւ այլն, արա հասկանում ես, դրա համար Ժորժ ջան, մի հատ լայվ խաղ ձեր համար։ Երբ որ դուք ուզում եք վաճառեք այդ լավ հեռուստացույց, բոլդը թողեք մարդկանց, ասեք ախպեր ջան, դու մտի քո ուզածը նայի, կհասկանաս որակի տարբերությունը, թե չէ այդ բան, ցիտիկա, միտիկա, բնությունա, յոգայա, մոգայա, ա, ինչ, ինչ, չէ՞ լուս։ Ասա համաձայն ես։ Շնորհակալություն։ Չենք տալու։ Ուշոտ ցիտա։ Մեծացել է այս աղջիկը, նա վարելու է այս տարվա Եվրատեսիլը։ Գոնե հավաստացած եմ նա մի քիչ ցանկ մեզ համալիրում։ Բոլորս գիտես էս հերոսացիով գնանք համալիր լուս։ Հերոսացիտը ձեռներ է։ Շոխ շոխ։ Ուշ երկրին գնա ֆուտբոլ նայելու։ Հեսա ուշ երկրում էս հայտնում։ Օպրես բալես հրաշալի։ Զայնի։ Դու Ռոնալդոյի պզուկը դաժե կարաս տենաս։ Շնորհակալություն, որ դիտեցիք, շնորհակալություն, որ սիրում եք, սեր ու կարոտ, թախից ու արցունքները, հայս բարերով ուզում եմ ավարտել այսօրվա մեր վլոգը, բայց միշտ ապեք հեռանալ, կմոտենանք շուտով, մի խոսքով, ժողովուրդ, վսյո, այսքանը, պաչում եմ,